Պատրաստում ենք այսպիսի կարմիր, խրթխրթան եւ անչափ համեղ կաղամբի թթու։ Անհրաժեշտ է երկու միջին չափի կարմիր բազուկ, որը պետք է բաժանենք ոչ շատ խոշոր ձողիկների։ Անհրաժեշտ է նաև 4 հատ միջին չափի գազար, այն նույնպես պետք է բաժանել միջին չափի խորանարդիկների։ Անհրաժեշտ է նաև սխտոր 3 մեծ գլուխ, եւ այն նույնպես բաժանում ենք մասերի։ Վերցնում ենք մեկ մեծ գլուխ կաղամբ, կաղամբը կիսում ենք երկու մասի եւ հեռացնում պոչի կոպիտ մասերը։ Որից հետո կաղամբը այնպիսի մասերի ենք բաժանում, որ հարմար լինի մատուցելը։ Ես միանգամից այսպես եմ մանրացնում, որպեսզի թթվելուց հետո կարիք չլինի կտրելու։ Այս տարբերակով կտրելը հարմար է մատուցման համար։ Թթուն հավաքելու համար անհրաժեշտ է նաև հատիկավոր պղպեղ, դափնու տերև և սամիթի ճյուղեր։ Եվ սկսում ենք հավաքել թթուն։ Նախ տարայի հատակին լցնում ենք հատիկավոր պղպեղը, դափնու տերևը, սխտորը, սամիթի ճյուղերը, կտրատած գազարը և բազուկը։ Այնուհետև դասավորում ենք կտրատած կաղամբները։ Կաղամբի շերտը դասավորելուց հետո կրկին ավելացնում ենք գազար, բազուկ, սխտոր, հատիկավոր պղպեղ, դափնու տերև, սամիթի ճյուղերը և այդպես շարունակ, մինչ վերջանա մեր բաղադրիչները։ Այսպես շերտ-շերտ դասավորում ենք թթվի բոլոր բաղադրիչները։ Որից հետո պատրաստում ենք աղաջուրը, որի համար մեզ անհրաժեշտ է 1 լիտր ջուր, 3 ճաշի գդալ խոշոր աղ, 1 ճաշի գդալ շաքարավազ և 2 ճաշի գդալ խնձորի քացախ։ Խառնում ենք այնքան, մինչ աղը ամբողջությամբ լուծվի։ Եվ լցնում ենք մեր բաղադրիչների վրա։ 5 լիտրանոց տարայի համար ինձ անհրաժեշտ եղավ 2 լիտր աղաջուր։ Այնուհետև տարան դնելու ենք սկուտեղի վրա, քանի որ թթման պրոցեսի ժամանակ սկսում է ջուրը թափվել։ 3-ից 4 օր հետո արդեն կարելի է ուտել։ Որից հետո ես դնում եմ սառնարան, որպեսզի շատ չթթվի։ Եվ ստացվում է այսպիսի կարմիր, խրթխրթան և համեղ թթու։ Եթե ձեզ դուր եկավ պատրաստման իմ տարբերակը, բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք և լայքեք։